sehr spät in Schiedsrichter sein. Okay, ja, aber komplett alles Հանուն միասնության, հանուն իրահավասարասիրության, մենք միանում ենք ձեզ, Բացասական պես։ Իրենք ինչ անում են թողանը, մենք իրենց հետ գործ չունենք, իրենք ազատ քաղաքացի են, չէ՞։ Ուրեմն ազատ մարդ են։ Իրենք պահանջում են 25 ռուբլիից 20 ռուբլի վերջացնենք, մենք նման բան չենք անելու։ Դե կան նրանք, եթե նրանք կան բռնի ուժովան են, ամոթ իրենց։ Մենք էլ այստեղ ենք, ասենք ամոթ։ Իհարկե գիտեն։ Ես կրկնեմ, ես գնացել եմ 3 ոստիկանություն, խոսել եմ Օսիպյանի և իր շեֆի հետ։ Երկուսի հետ անցկացրել մոտ 1 ժամ ընթանում։ Եվ ամեն ինչ իրենց բացատրեն, թե ինչ են անում։ Իրենց միակ բանը, որ խանգարում էր, ասում գիտեք ինչ, ոգերից խմիչք, եկեք չմի ունեցեք, մենք ասենք լավ, չենք ունենա։ Եվ չկա, ոչ միայն չենք խմելու, ինչ չենք էլ բերել շամպայներ, որ գնել էին։ Ինքն որևէ բան, որևէ պայմանավորվածություն, որ մենք ունեցել ենք ոստիկանից, բացարձակապես այսօր չի խախտվում։ Հիմա ինչ որ իրենք ասեցին, որինում են։ Ես չգիտեմ ինչ են ասում, ինչ որ ասում են։ Գնայթ հարցերը խնդրում եմ տվեք իրենց։ Ասում են, որ 20 ռուբլից գնացեք։ Թե 20 ռուբլից որտեղից են հանել, չգիտեմ ինչից են 20 ռուբլին գտել։ Եվ դա մասը քո ես չգիտեմ։ Ցույց տվեցինը 6 ժամ է։ Ցույց տվեցինները ընդհանրապես լինում են ուժեր վերջակայելու համար ցույցություն։ Մենք էս ոստիկանների ինչ բան են ասում։ Ես մեր ոստիկանները ոստիկան։ Լավ, գնա։ Մեր ոստիկանները։ Thank you.
Բաքվի բացատրեցի ձեզ։ Ոչ, որովհետեւ ես անում եմ ինչ որ մեկ երեք հոսք այն կանոնն է ինչ-որ ցավը։ Բայց ինքնենակ ճշտում չենա դուք։ Դուք երեք չեք ներկայացել, որ սեղան եք ունենա, սեղան եք ներառել։ Դուք չեք ասել։ Ես նաև չեմ ասել, թե ինչ կոշիկ եմ բացել, դա ինչ կասի։ Դա ձեր ցանկությունը։ Այո, սա էլ է։ Դուք պարտավոր եք հարգելից։ Սա հասարակական բարի եւ դուք պարտավոր եք։ Պարտավորական ներողություն եմ ողջունում։ Հիմա այդ մեսակ չէ դորթանան սեղանի վրա։ Հիմա դորթանանեն դրեն գետինը, հա։ Դեհանեն դրեն գետինը պես է կուզում։ Բայց ձեր ձեռքերի վրա։ Բերեք դորտը, բերեք դորտը։ Դորտը երկու ժամ է դրել եք նայում, եք հիանում եք դորտը։ Բերեք։ Օգտագործեք ձեր դորտը, հա։ Հարցեք, շնորհավոր եք։ Հարցեք, շնորհավոր եք։ Հարգելի՛ս։ Հարցը երկու ժամը չի եւ երկու րոպե չի, դուք իրավունք չեք, կարտոված չի ակցիա։ Ակցիան արտոնված չի։ Ինչ եք ցած, սա ինքնաբուջ չի։ Ուրեմն շանթի ծնունդը շատ ծնունդը։ Սա շանթի ծնունդը։ Ուրեմն ես ասա, սա շանթի ծնունդը։ Հետաքրքրված եւ օրեր առաջ, շաբաթ առաջ եւ ինչը 10 օր առաջ դուք տարբեր սոցիալ կայքերով դերադրել եք, դա ինքնաբուջ չի, չի փոխում Հայաստանի Հանրապետության համակերազացիան ասի, որ ինքը չի փոխում։ Ես կարող եմ դանդաղացնել, քանի որ ես ուրիշ հետ կորշներ ու կեք կազմակերպել, ես ոչ պատասխանատու բանը գրել եմ։ Հարաբերությունով ով ուզինա գա այսպես միջոցառում իրականացնի սեղանատորը։ Մենք ամեն օր ենք տեսնում ով որտեղ ինչ ուզենա։ Եկեք տարեք ինձ ցույց տվեք։ Այո, տարեք ինձ ցույց տվեք։ Այո, տարեք ինձ ցույց տվեք։ Այո, գնացեք դրա դեմ։ Ինչի դու գնացեք։ Համարը դուք ունեք զանգարեք։ Ռեստորանների երաշխիքներ չեն կանոն։ Սա ռեստորանից հետո որ սալյուտը գնա։ Այո, միջեք 2300 իրավունք ունեն։ Այո, 2300 քաղաքի Ռուսներից հետո գիշերը 4-ի սայլուտների մասին ինչ կարծիքի եք ընդհանրապես։ Բարոյի պլան։ Դուրս եկա տրելու ենք, շնորհավոր ենք, հետո նորից ասեմ։